Բարի լույս իմ շատ սիրելի հետևորդներ։ Ես այսօր օրը սկսում եմ տանից։ Ինչպես գիտեք, ես այս պահին դեռ գտնվում եմ Լիոն քաղաքում եւ իմ տան պատշգամբից վայելելու եմ իմ այսօրվա սուրճը։ Եվ սկսենք մեր հետաքրքիր օրը։ Այս պահին ես գտնվում եմ Լիոնի թաղամասներից մի հետաքրքիր տեղում, հայեր այստեղ շատ են իհարկե բնակվում, հետաքրքիր է, երբ որ արթնանում ես ու արթնանում ես հայերի ձայնից։ Ինչևէ, ես այսօր իմ օրը սկսեմ մեկ գավաթ սուրճով եւ մաղթեմ բոլորիդ հաճելի օր եւ կհանդիպենք Լուվրում։ Սրբատեղի է հետաքրքիր եւ այնտեղից կներկայացնեմ իր պատմությունը։ Իրոք, սպասեք իմ հետաքրքիր նորություններին։ Սիրում եմ ձեզ։ On peut plus se nommer moi, nous ménager. Même d'amour, mais possessif parfois. Même qu'on est avec ou bébé, moi pas qu'à toi. Les temps que les babas ou la vie, on mérite. Ես արդեն գտնվում եմ սրբատեղիում, որը կոչվում է Կոտաթեի քարանձավը։ Ինքը շատ ուժեղ էներգիա է իրանից պարունակում այս քարանձավի մեջ։ Կառուցվել է 1874 թվականին։ Եւ օծվել է Մոնսենյոր Ժամուի կողմից։ Այս սրբավայրն արդեն շուրջ 150 տարի է, ինչ կա, եւ ընդունում է շատ ուխտավորների տարբեր երկրներից։ Ամեն տարի օգոստոսի 14-ից 15 ընկած հատվածում նշվում է Սուրբ Մարիամի վերափոխման տոնը ու բազմաթիվ հավատացյալներ են։ Իսկ այս պահին ես գտնվում եմ Ֆայեղ քաղցրավենիք խանութ սրահի մոտ։ Ինքը հիմնադրվել է 1870-ական թվականներին։ Շատ համեղ եւ շատ թարմ քաղցրավենիքներ է պատրաստվում այստեղ եւ ավանդույթները չեն խախտում, հենց տեղի ֆրանսիացիք։ Ու անպայման գալիս են փորձելու, իհարկե, բոլոր այն մարդիկ, ովքեր որ տեղյակ են, լսել են եւ փորձել են, եւ գործակատարն է քիչ առաջ պատմում, որ կան մարդիկ, ովքեր նույնիսկ երկար ժամանակ է իհարկե որ բացակայում են երկրից, բայց անպայման ամեն գալուց գալիս են մեզ մոտ։ Գնացինք ներս։